Հարե փոլերին։ Լուսին խառնա ինչպես միշտ։ Իսկ մենք այսօր աշանային թեման շարունակելով, խնձորի թեման շարունակելով, խնձորով պիրոգ ենք պատրաստում։ Շոկոլադային, շատ համեղ։ Պատրաստման ընթացքը կտեսնեք տեսանյութում, բաղադրիչներն առավել մանրամասն նկարագրությունների բաժնում։ Իսկ հիմա անցնենք պատրաստման գործընթացին։ Ձեզ բարի դիտում ենք մաղթում։ Խմորի համար մեզ ինչ է պետք։ Կարակ, մի պտղունց աղ եմ ավելացրել, ձու, թթվասեր, փխրեցուցիչ, այստեղ շաքարավազ, վանիլին, ալյուր։ Հիմա խմորը կսկսենք պատրաստել ու հետո կանցնենք միջուկին։ Սկսեցինք։ Առաջին քայլով սկսում ենք հարել կարակը ու մի պտղունց աղը։ Հիմա կավելացնենք շաքարավազը ու վանիլինը։ Մամա, ասացի բնի մամա։ Ապա, հիմա նորից պետք է հարես, լույս։ Ձուն կավելացնենք, ավելացրու լույս։ Դավայ։ Մեջ, ապարես։ Հիմա ավելացրուս մետանան, լույս։ Մատ։ Հիմա թթվասերն ենք ավելացրում, խմորին։ Մեջը, լույս, մեջը լցրում։ Ապրես։ Փխրեցուցիչը ու ալյուրը վերջում կավելացնում։ Ալյուրն ամբողջությամբ չեմ ավելացնելու, որովհետև խմորը դեռ պետք է ձեռքերով հունցենք։ Մամա, դրուսնա։ Անդրու, այսքան հերիքա լուսա թողնենք։ Մամա, ալյուրը։ Սկզբում թույլ կանենք, որ ալյուրը կթռնի։ Մատիկըտ։ Արդեն չի հունցում միքսերը, նշանակում է ժամանակն է, որ խմորը տեղափոխենք աշխատող տարածքի վրա ու ավելացնենք ալյուր, սկսենք ձեռքերով հունցել։ Հալյուրն է ավելացնեմ։ Հունցի։ Հունցի։ Ու կփորձենք ստանալ փափուկ, ձեռքերին չկպչող խմոր։ Կախված ձեր ալյուրի խոնավությունից կհասկանաք, թե ձեզ ինչքան ալյուր է պետք։ Հիմա ես արդեն պատրաստ լինելուց ցույց կտամ, ինչ կարգի խմոր պետք է ստանա, ու դուք պատրաստելուց արդեն կկողմնորոշվեք։ Տեսնում եք, որ Լուսին ձեռքով է անում։ Բոլորնակ, տեսեք, աշխատի խմորիկ։ Բոլորն էլ տեսեք, որ այսպես փափուկ խմոր ենք ստանում, նայեք արդեն ձեռքերին չի կպնում։ Ու այս խմորը հիմա տեղափոխում ենք սառնարան, մինչև ինքը մի փոքր կսառի, մենք այդ ընթացքում միջուկը կպատրաստենք։ Հիմա սա տեղափոխեմ սառնարան ու անցնենք առաջ։ Սկսում ենք պատրաստել միջուկը, դրա համար մեզ խնձորներ են անհրաժեշտ լինելու։ Ինձ մոտ շատ թթվաշ է, հիմա գտամ, ինձ մոտ շատ թթվաշ խնձորներ են, իսկ եթե ոչ, կարող եք մի փոքր լիմոն ավելացնել, ճզմել, որը նաև կօգնի, որ խնձորները չսևանան։ Մոտավորապես 5-6 հատ մեծ չափսի խնձոր պետք կլինի, ինձ մոտ միջին չափի են, ես 7 հատ եմ վերցրել, դուք արդեն չափը կկողմնորոշվեք ինքներդ։ Հիմա մաքրեմ, քերիչով կանցկացնենք ու կասեմ էլ ինչ ենք ավելացնելու խնձորների վրա։ Խնձորներն արդեն քերիչով անցկացված են, հիմա շաքարավազը կավելացնի լուսին, ոպա, կավելացնենք դարչին,
Դուսն ավելացնում դա։ Ու ընկույզ ենք ավելացնում հիմա։ Շարում։ Կխառնենք, որ համերն իրարով անցնեն, ու խմորն արդեն սառնային կբերենք, կսկսենք ձևավորենք։ Համ-համը։ Ես պիրոգը։ Համ-համը։ Հա, լոշ։ Լատ որեմ ես սարջում։ Սարմատ։ Ոտակ պիճա։ Հիմա խմորը սառնանից հանեցի, 3 մասի ենք բաժանել։ Հա, բոլորներ։ Բոլորներ 3 մասի ենք բաժանելու խմորը։ Անապես տեսակ լուսն ոչ խմորը կախում։ Ու ասեմ, տապակիս չափը 25-35 սանտիմետրի վրա է։ Հիմա տես լուսն ոչ խմորը։ Այդ տապակով։ Ու սկսեցինք։ Փորձենք ձեռքերով տարածել։ Ավար լուսնային։ Խմորը դժվարությամբ։ Լուսն ավար ծարածիմ։ Հիմա բաց դումը ջղանաչիմ։ Ու կողքերը նույնպես բարձրացնում ենք վերև։ Վերև միշ։ Վերև վինես։ Լուսնանում։ Խմորը տարածեցինք, շատ հեշտ տարածվում է, պլաստիրինը նման փափուկ, հեշտ է փող։ Տարածենք խմորը։ Միջուկը կբաժանենք 2 մասի ու 1/3 մասը կլցնենք առաջին շերտի վրա։ Միջուկի բույրը ուղակի նման չամով խմորը։ Չասեմ։ Լավ, նաճելը հետո։ Ուսնջան մենք փոբանան։ Է, փոճի դարձինը անը շատ է։ Ատենց փոդա։ Լուսին։ Ապա։ Լուսինը հիմար։ Հիմա կանցնենք երկրորդ շերտին, հիոպե լուսմատիկը։ Ահա դուրսն մի ատատ խմորը։ Ինչ ես անելու դու այդ։ Խաղամ։ Խաղաս։ Հասամ։ Մամա, պաշ լուսինը։ Մամա ժամսն է այսպես ամեմ։ Երկրորդ շերտը կտարածենք միջուկի վրա։ Հա, միջուկի վրա։ Մամա լուսն չորում։ Կհավասարեցնենք։ Հա, բոլորն էր։ Միջուկի երկրորդ մասն է կտարածենք։ Я парапим. Ու եթե լուսինը մեզ իր խմորը տա, վերջին շերտով էլ կփակենք։ Չէ, դրուժի խմորը։ Ու վերջ։ Չէ, բոլորն արդեն լուսին խմորն ամա։ Մամա լուսին չէ տա քարած խմորը։ Հիմա վերջին շերտն էլ կբացենք։ Մամա Բարուս նուժավալի մեջ։ Ես ավոր ես կողքերը պակեմ ավելացը կետեր խանկ, ահա, չէ, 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 Վերջ, հավաքեցինք, հիմա ջեռոցը նախապես արդեն 180 աստիճանով տաքացրել էի, թխելու ենք 35-ից 40 րոպե, կախված ձեր ջեռոցից, ու հիմա մի քանի տեղից կծակծկի լուսին պիրոգը, որ ներսից ամբողջությամբ եկսի։ Դե արա, շուտ։ Արդեն պիրոգը հանել ենք ջեռոցից։ Հիմա թողնելու ենք սա մոտավորապես 4-ից 5 ժամ սենյակային ջերմաստիճանում, ամբողջությամբ կսառի, կներծծվի միջուկը,
հետո ճանարակ ենք սարքելու գլազուր կոճվածը ու լցնելու ենք մեր պիրոգի վրա։ Հիմա սկսում ենք պատրաստել գլազուրը, մինչև մի փոքր պիրոգը կսեռի։ Ու արդեն կլցնենք պիրոգի վրա։ Հիմա 3 գդալ կակաո եմ ավելացնում։ Հիմա դուս մի րոպե արևս։ Ինձ մոտ ես շաքարի փոշի եմ ավելացնում, դրա համար 2 գդալ կավելացնեմ։ Ու կա։ Կասնել ավելացրեցի, կխառնենք մինչև կերպտի, սկսում եմ գլազուրը պատրաստել, բոլորից գիտեք։ Ու վերջում կարակ կամ բուսայուղ կավելացնենք։ Սարդեն պատրաստ է, կվերցնենք կրակից, հիմա բուսայուղը կավելացնեմ ու մի փոքր էլ շոկոլադ եմ ուզում ավելացնել այս անգամ գլազուրի մեջ։ Վերջ, բուսայուղն էլ եմ ավելացրել, շոկոլադ էլ ավելացրեցի 2 սալիկ։ Դուք կարող եք ձեր ցանկացած գլազուրն պատրաստել, ինչպես որ ինքներդ կցանկանաք։ Հիմա մենք լցնենք արդեն մեր պիրոգի վրա։ Հիմա ինչ ենք անում։ Մեր պիրոգը կթեքենք հակառակ կողմ, որպեսզի հարթ մասի վրա գլազուրը լցնենք ու գեղեցիկ ստացվի։ Հիմա դա անեմ։ Ու արդեն կարող ենք լցնել գլազուրը։ Մնաց կտրատենք, դնենք մատուցվող ափսեի մեջ, ձեզ միջուկը ցույց տամ, ու վերջ։ Սիրելիներս վերջ, սա ենք պատրաստել այսօրվա համար։ Հուսով եմ այդ աշնանային գեղեցիկ համադրությունը հավանեցիք, կպատրաստեք անպայման, իսկ ձեզ շնորհակալ եմ, որ նայեցիք, շարունակեք միանալ բաժանորդագրվել տարաձել, իսկ մենք նորից գալու ենք, պակա-պակա։